Անգամ է վերանորոգման է մոտեցրել iPhone 16 Pro, կոտրվել է ետնամասի ապակին, կորպուսն է ունի դեֆորմացում, բայց պետք է փոխարինենք միմիայն ետնամասի ապակին, որպեսզի լինի ամեն ինչ գեղեցիկ և իդեալական։ Այստեղից հարված ունի կորպուսը, մի խոսքով։ Եվ կեղտոտվել է դինամիկը, հավանաբար այստեղից կեղտում ունեցվել է դինամիկի մեջ և փակել է այսպիսի վիճակը։ Մաքրենք, իդեալական կտանք մեր հաճախորդին։ Անում ենք կոտրված ետնամասի ապակին, որպեսզի տեղադրենք նորը։ Իսկ մինչ այդ պետք է այս կողային հատվածի պրակլեյկաները մաքրենք, հինը, և փակցնենք նորը, որից հետո կտեղադրենք ետնապակին։ Պես իդեալական մաքրում ենք կողային հատվածները, որպեսզի փակցնենք նոր ջրակային պրակլեյկան։ Ետնապակին փոխարինելուց հետո, օրիգինալ տարբերակով ջրակայը փակելուց հետո, անցնում ենք ետնապակու ռեմոնտին։ Ետնապակին փոխարինեցինք օրիգինալ տարբերակով, առանց աշիպկաների, իդեալական արդյունք, ամեն ինչ գեղեցիկ է, ամեն ինչ իդեալական է և կարգին է։ Վերջ։